Բայանան, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն, Գեղամ Նազարյան համեցեք։ Առաջինը ես իրոք անկեղծ զարմանում եմ, թե այս հարցը ինչու եք դուք ներկայացնում, սա ԿԳՄՍ-ի ոլորտի հարց է, որովհետև շատ հարցերին ես անկեղծ ասեմ, դուք չեք էլ տիրապետում, որ պատասխանեք, մասնավորապես այդ, որ ասեցիք 40,000 դրամ են ստանում, միայն ստանում են ժողովրդական արտիստները եւ ոչ բոլորը։ Հիմա հարցերս. Ինչ խնդիր է լուծում պետությունը այս փոփոխությունով։ Ուզում են այդ 40,000-անները խնայեն եւ տան, չգիտեմ, այլ ոլորտի ներկայացուցիչների, սա է խնդիրը, եթե սա է խնդիրը, ընդամենը կարելի էր ասել, որ բան չենք անում, էլ փող չենք տալու ժողովրդական արտիստներին, այդ 40,000-ը անհրաժեշտ են, ասենք, հովիվների խրախուսման համար։ Երկրորդը, այս կոչում ունեցող այսօրվա մարդիկ, այլևս այդ կոչումից զրկվում են, թե չեն զրկվում, իրանք հիմա այդ կոչումը ունենալու են, թե չեն ունենալու, եւ ավարտվել է։ Լավ, բան արձագանքի հնարավորություն կա, ելույթի հնարավորություն կա։ Շնորհակալ եմ շատ։ Նախ միանշանակ պետությունը խնայելու առումով որևէ գործառույթ չի իրականացնում համենայն դեպս այս դեպքում, եւ այս խնայողությունը չի, որ պետք է հնարավորություն ընձեռեր պետությանը այս կամ այն չափով ոլորտը բարեն կարգելու։ Եւ այդ առումով իհարկե այս անձինք շարունակելու են ստանալ այդ գումարները, որոնք նախատեսված են իրենց համար օրենքով եւ կառավարության որոշումներով, իսկ այն անձինք, ում տրամադրվել են այս կոչումները, ես կարծեմ ելույթումս նշեցի, բայց եթե սխալվում եմ, ինձ ներեցեք այդ դրա համար, չեն զրկվելու արդեն իսկ տաց բոլոր կոչումներից, շարունակելու են պահպանել կոչումները։ Արձագանք։ Հիմա տեսեք, այս դեպքում արդեն ընդհանրապես անհասկանալի է այս որոշումը, եթե խնդիրը խորհրդային ժառանգությունից հրաժարվելն է, դա այլ հարց է, բայց այստեղ մի կարևոր բան կա։ Նույն Օսկարը, որ մենք ասում ենք, դա այնպես չի, որ ամերիկյան պետությունը չի միջամտում, միջամտում են ու շատ լավ են միջամտում, շատ ամիջական, շատ ուղիղ եւ այլն։ Այսինքն դա Օսկարի մրցանակաբաշխությունը արտահայտում է այդ օրվա ամերիկայի կառավարության քաղաքականությունը։ Եվ որ ասում եք ժողովրդական արտիստներին չեն ճանաչում, ուրիշներին են ճանաչում, դա լավ չի։ Օրինակ ես վերջերս հարցում էին արել, Արնո Բաբաջանյանին երիտասարդներից ճանաչեց 14%-ը, իսկ ինչ որ երկիչ կար Արտաշ Ասատրյան ճանաչեց 89%-ը։ Հիմա դա չափանիշ է, որ Արտաշ Ասատրյանը ավելի մեծ ավանդ ունի, քան Արնո Բաբա, իհարկե ոչ, պետության դերը էլ ինչու՞մ է կայանալու, որ խրախուսի իրոք արվեստ ստեղծող, արժեք ստեղծող մարդկանց, սա իմ ասածը, շնորհակալություն։ Պարոն Նազարյան, միանգամայն ձեր հետ համամիտ եմ, եւ հենց այդ նպատակով էլ այս փոփոխությունը իրականացվում է, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, շատ հաճախ ժողովրդականությունը կամ վաստակավոր լինելը որևէ կերպ ցավոք սրտի կապ չի ունենում այն անձի հետ, ում մենք ժողովրդականի կոչում ենք տվել։ Այդպիսի անձինք էլ կան, բայց այս դեպքում, երբ դուք ասում եք պետությունը միջամտում է, ես չասեցի, որ պետությունը բացառելու է իր միջամտությունը ոլորտային մրցանակաբաշխություններին, հակառակը ասացի, որ պետությունը ոլորտային մրցանակաբաշխությունները խրախուսելու է եւ հնարավորության սահմաններում աջակցելու է դրանց գոյությանը, ուղղակի չի միջամտելու որոշումների կայացմանը եւ մրցանակների շնորհմանը։ Ու նաեւ եթե թույլ կտաք, եթե ինձ ժամանակը ներում է, մի քանի ազգանուններ ընթերցեմ. Ծատուրյան Նիկոլայ, Չտչյան Գեղունի, Բալյան Վլադիլեն, Բաբայան Դավիթ, Միրզոյան Փարավոն, Սողոյան Ֆրիդրիխ, ամենայն հարգանով քով այս արժանավորագույն մարդկանց նկատմամբ կարող էի ցանկ ավելի հնթլայնել, բայց չեմ հասցնի ժամանակի մեջ, որևէ մեկս միթե ճանաչում է այս անձանց որպես ժողովրդական, բայց մեծամասնությունը ժողովրդի, եթե դուք հիմա հարցում անեք, իրոք չի ճանաչում, իրոք չի ճանաչում, այո, լավ չի, բայց պետության կողմից հրախուսելու համար որևէ ոլորտի մասնագետի պարտադիր չի իրեն շնորհել ժողովրդականի կոչում եւ նրան այդ տիտղոսով հորդորջելով համարել, որ նրա ժողովրդականությունն ապահովված է, նրա գործունեությունը լուսաբանելու համար ուրիշ միջոցներ են անհրաժեշտ։ Շնորհակալություն, շնորհակալություն։